տարածվեց, որ Աժնախագահ Արադ Միրզոյանը անթատ ու պարբերաբար հանդիպումներ է ունենում ՍԴ դատավորների հետ, հիմա էլ կրկնվում են, ինչպես եք նայում այդ հանդիպումներին ու արդյոք ճնշում չկա? Ես փաստեր չունեմ, որպեսզի հստակ դիվանական տամ դրանց, բայց եթե կան նման դեպքեր, դա նաև հաստատվել է, դա դրան մենք ժամանակին տվել ենք գնահատական, առայն որ օրենսդիր և գործադիր մարմինները իրենց հայտարարություններով, իրենց գործողություններով և իրենց կոչերով պիտի ճնշումներ գործադրեն ՍԴ դատավորների վրա։ Սա նաև խախտում է այն սկզբունքը, որին մատնանշում էր Արել Վենետիկի հանձնաժողովը, ասելով առայն, որ գվար կենսաթոշակի նախագիծը պետք է իրականացվի միայն կամավորության սկզբունքի վրա, և նաև կոչերանում չանել այնպիսի քայլեր, որոնք ճնշում կդիտարկվեն։ Ինչ եք կարծում, դատավորները հնարավոր է հրաժարական տան վաղ կենսաթոշակի գնալ? Ես չեմ կարող ենթադրություններ անել, կարծում ժամանակը ցույց կտա։ Տիկին Սամսոնյան այսօր արդեն եզրական հայտարարությամբ հանդես եկավ, նրանք նույնպես Հայաստանի կոչ էին անում սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ, դիմել և կարծիք ստանալ Վենետիկի հանձնաժողովից, բայց միջազգային կառույցները մեկը մյուսի հետևից կոչերով են հանդես գալիս հայաստանյան իշխանություններին, բայց հայաստանի իշխանությունները դեռևս Վենետիկի հանձնաժողովի դիմելու կարծես մտադրություն չունեն։ Ձեր կարծիքով ո՞րն է պատճառը։ Ես այս եվրոպական հարթակներից, մեր գործընկերներից եկած կոչերը ընկալում եմ ոչ միայն կոչ, այլ նաև նախազգուշացում։ Այսինքն Եվրոպան ասում է, գործընկերներն ասում են, եկեք միասին քննարկենք, որպեսզի հետո ձեզ համար վատ տհաճանակընկալներ չլինեն զեկույցների տեսքով։ Մեկ զեկույց արդեն եղավ։ Հիմա մեր գործընկերները կարևոր այս կոչերի ինչ են հետևում, անտեսում են կամ չեն ուզում դիմել, դա նշանակում է մեկ բան, որ ունեն մտավախություններ, որ իրենց գործողությունների կտրվեն գնահատականներ կամ նախագծերը, որոնք իրենք այստեղ քննարկում են, որինց մասին մենք ասում ենք հակաօրինական հակասահմանադրական են, Վենետիկի հանձնաժողովը ևս կտա նման մի գնահատական։ Ամբողջ խնդիրը վախն է, բնականաբար, և այդպես պատճառով չեն դիմում։ Եթե այսպես շարունակեն չդիմել այս կառույցներին և չհետևել նրանց հորդորներին, հնարավոր է Հայաստանի հետ հարաբերությունները վատթարանան և արդյունքում մենք որոշակի դուրս գրանցենք։ Հայաստանի հետ հարաբերությունները չեն կարող վատթարանան այն առումով, որ սա մի բաղադրիչն է Հայաստանի հետ հարաբերությունների, որովհետև այդ հարաբերությունները շատ լայն շղթային, գործընկերային շղթային ընդգրկում, և մեկ կոմպոնենտը չի կարող ազդել այդ հարաբերությունների վրա գլոբալ առումով։ Բայց ԵԽԽՎ համազեկուցողների տեքստում կար հետևյալ միտքը, որ մենք շահագրգռված ենք այն բարեփոխումներում, դատաիրավական բարեփոխումներում, որ այս պահին տեղի են ունենում Հայաստանում, և հետևաբար մենք շատ ուշադիր հետևելու ենք գործընթացներին։ Սա նշանակում է, որ եթե դուք ուզում եք մեր աջակցությունը այս պահով, դատաիրավական, դա կլինի ֆինանսական աջակցություն, դա կլինի այլ աջակցություն, չգիտեմ, ռեսուրսի, օժանդակության և այլն, իրենք զգուշացնում են, որ միգուցե դուք կարող եք զրկվել այդ աջակցությունից, մտածեք այդ մասին։ Իսկ մեր գործընկերները մտածելու բան ունեն, որովհետև գիտեք ինչ է ստացվում, երբ մենք ունենք խնդիր և դրանում պետք է Եվրոպայի աջակցությունը, մենք վազում ենք մեր գործընկերների մոտ, ասում ենք խնդրում ենք օգնել, և Եվրոպան ասում է, որ մենք ձեզ մոտ խնդիր ենք տեսնում, գործընկերներ, եկեք քննարկենք, որ դուք հետո խնդիրներ չունենաք, մեր գործընկերները մերժում են։ Ես կարծում եմ, որ սա համագործակցային լավ օրինակ և պրակտիկա չէ։ Իշխանական պատգամավորներից պարոն Հովակիմյանը օրերս լրագրողներից մեկի հետ զրույցում ասել էր, որ Բուքիքյոյի նախկին իշխանությունների կողմից իրեն շատ նվերներ են տվել ոսկու տեսքով, անգամ որ մրցանակները, որ մեդալները, եթե չեմ սխալվում, մի հատ հարց եկեք կրկնել։ Իշխանական պատգամավորներից պարոն Հովակիմյանը ասել էր, որ Բուքիքյոյին բազմաթիվ նվերներ են տվել նախկին իշխանությունները, և ըստ էության նրա խոսքերը կարծես կասկածի տակ էր դրել։ Սա ինչ վտանգներ է իր մեջ պարունակում, և խնդրահարույց եք համարում արդյոք այս հայտարարությունը։ Ես կարծում եմ, պարոն Հովակիմյանի գործընկերները, իմ քայլի խմբակցության անդամները և նրանք բոլորը, ովքեր զբաղվում են պարլամենտական դիվանագիտությամբ, նրանք, ովքեր համագործակցում են Եվրոպայի հետ այս բարեփոխումների շրջանակում, պիտի խորհուրդան անպատասխանատու հայտարարություններ չանել և չասել մի բան, որի փաստերը չունես, և չվարկաբեկել դրանով միջազգային գործընկերոջ Վենետիկի հանձնաժողովին,
նախագահի անունը արժանապատվությունը, ça պարզապես անթույլատրելի է։ Պարոն Հովակիմյանը իրեն քաղաքտիվիստի պես է պահում մինչև հիմա եւ խոսում, եւ նաեւ ունի իրավագիտական լուրջ խնդիր, այդ իսկ պատճառով ես կարծում չի հասկանում թե ինչ է ասում։ Իրեն պետք է հասկացնեն, որ դու սխալ ես, որ դա ճիշտ չէ եւ դրա համար պետք է փաստեր։ Տիկին Սամսոնյան, պարոն Մարոքյանը պնդում է, որ անդած սպառնալիքներ են հնչում արդեն ոչ թե ֆեյքերից, այլ իրական օկտատերերից։ Ձեր հասցեին ձեզ ուղված սպառնալիքներ եղել են նամակի տեսքով։ Նամակի տեսքով սպառնալիքներ չեն եղել, որովհետև ֆեյքերը մի փոքր ավելի գրագետ են դարձել եւ սպառնալիքներ քիչ են հնչեցնում, հիմնականում վիրավորանքներ են լինում։ Այո, անձնական նամակներով ես վիրավորանքներ շատ եմ ստանում։ Իսկ սպառնալիքների մասով, եթե ֆեյք չեն, մենք արդեն կդիմենք, որպեսզի գործողություններ իրականացնենք։ Հանրաքվեն այնուամենայնիվ տեղի ունենալու արդեն կա օրը։ Դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի գնալու եք հանրաքվեին մասնակցելու։ Քանի որ իմ քաղաքական դիրքորոշումն է առայն, որ այսօր ակարգը մի տված է ատելության քարոզի, եւ իմ քաղաքական դիրքորոշումն է եղել առայն, որ այս նախագիծը հակասահմանադրական է, հակաիրավական է եւ այն չպիտի լիներ, այդ իսկ պատճառով ես չեմ կարող այս պրոցեսը լեգիտիմացնել իմ ԿՎ-ով որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Եվ իմ ժամանակը իհարկե ափսոս է, որովհետև ես սպասում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի գնալ հարակվեում եւ քվետալ օրինակ համանդրական փոփոխությունների մեծ փաթեթին, որով կլուծվի դատական։ Դուք ոչի շտապ չեք ձևավորի այսօր հայտարարվեց այդ մասին, բայց դուք կանեք քարոզ, թեկուզ ոչ պաշտոնապես, այսինքն ոչին։ Եթե մենք շտապ չենք ձևավորում, դա նշանակում է մենք ընտրաշավին չենք մասնակցելու։ Եթե անհատապես դուք խորտ կտաք չգնալ եւ չմասնակցել, եթե իմ ընկերները, ծանոթները կամ քաղաքացիները ինձ դիմում են հարցնելու, թե ինչու չպիտի գնամ, ես իրենց բացատրում եմ, թե ինչու՞ն է խնդիրը, բայց թե կգնան նրանք, թե չեն գնա, ես իրավունք չունեմ որևէ բան ասելու այս հարցով։ Այս հանրաքվեի համար միլիոնավոր դրամներ են դարձյալ ծախսվելու։ Կարծում եք, որքանով էր նպատակահարմար համանդրական այս փոփոխությունների համար պետական բյուջեից այդքան գումարներ հատկացնել եւ հանրաքվեի ճանապարհով գնալը։ Երկու պատճառով աննպատակահարմար է։ Առաջինը այն, որ արջևում կլինի եւս մեկ հարակվե, այս հարակվեից հետո եւ այնտեղ կլուծվի արդեն համանդրության փոփոխության հարցը, մեծ փաթեթի օրակարգը, եւ երկրորդը փաստորեն սա է, այսինքն սա իմաց չուներ այս հարակվեն, որովհետեւ մենք սպասում ենք մեծ օրակարգի հարակվեին, եւ երկրորդայինը, որ ստացվում է մեկ անձի խնդիր լուծելու համար հարկատուների գրպանից իշխանությունը ծախսում է այդքան գումար։ Տիկին Սամսոնյան, իշխանական ձեր գործընկերների կողմից ձեր գործընկերների հանդեպ կա ինչ-որ լարված տրամադրվածություն ԱԺ-ում, միջանցքներում, չգիտեմ, բացահայտ։ Ես չեմ նկատել, տարբեր խնդիրներով եւ հարցերով մենք միասին համագործակցում ենք անկախ մեր քաղաքական դիրքորոշումների տարբերությունից եւ արճակատուններից։ Ես չեմ նկատել, եթե կան մարդիկ լարված են, ես դա չեմ կարող ասել։ Համենայն դեպս մենք մեր սկզբունքը եղել է միշտ հետեւյալը։ Մենք քաղաքական հարթակում համագործակցում ենք, քաղաքական անձնական հարթակում պահում ենք համագործակցությունը եւ գործընկերությունը։ Ես կարող եմ ասել, դա ճիշտ սկզբունք է։ Շնորհակալ